است هر این دو این به سرا گایانم اینو چرا جان گایان گایانم هر این دو این به سرا گایانم اینو چرا جان گایان گایانم هر این دو این به سرا گایانم اینو چرا جان گایان بارف گیش نامنر باشید یش گیش چم باز گیش آتایم گردو هایست؟ چه؟ باین چهست؟ مرتونیچی مرتونیچی؟ باش آو جانت یست از گوش هست مهی بولو لیانلو آور بازار باش کاره چورده و خابوسی گه սարկել եմ, զավակ ունեցել եմ, ծառլիկը տնկել եմ, մի երևի մի 4-500 աշակերտ ու կշտել եմ, մի կարել եմ նաև մերնել, այդ ինչպի ողբերգությունը, մի COVID-12-ից, թե 19-ից, թե 21-ից, թե ինչ կարևոր է, վերջը մի COVID-ին ստանելու է, այդո 19-ը տանի, մի շատ էական է 19-ը կտանի, թե 31-ը, Եթե մեզ որբի գյուղն այմ ես սա խանդեր է խաղում, ես կետ հանդել չունենք, եթե մեկ ալեցիք ես դուր եք խաղում, ալեցիք իսա կնել եմ ասմա դավա էլ եք ստուս, դե ինչ ասենք, դե մեզի մեզ գինտակ դուր, դե կտամ ես, խի պտի տաս, դպրոսը մետ 30 մետրանոս, դաշտա մի մետրանոս գոլերա դրած վերեն։ Չեն կան։ Դասանը երկու լիտր սալյարկ են տալի 6-որ ժամը նստում ենք անկա։ Ում ապե։ Արա որ եք անգրա, որ դաշտկա։ Շոշի վրա։ Սպամենք պատին եք խպում ուրիշ, արա։ Կանեց այդ ձեի պատի խպում եք էլ ասմա։ Երեք այդ դասա սավորով, դա մա էլը գիրացեք է իյան։ Երեք։ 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 Երեք։